Մի ամբողջ մեծ ընտանիք մի քանի հոգու կողմից է վերադարձել է հայրենիք։ Նախ շատ մի հաֆիկ մենք տեսանք։ Ես օրինակ շատ ուրախացա, որ նախ լճակի պարտեզում ճամփիկողը նա նստել։ Չիկ գձե։ Ուշադիր մեզ էր նայում։ Ես 15 ժամ քեֆ եմ գալիս։ Պետք է տեսնի մեր տեսանյութերը այս հաֆիկը ու բաժանորդագրվի, որ և արդեն երկրորդ անգամ է հանդիպում ենք Լավառիկի։ Մի գեղեցիկ ընտանիք է ժամանել արտերկրից և անցած անգամ տատիկի ծննդյանորն էր, հիմա մեր Խաչիկ եղբոր ծննդյանորն է և вот մանգո, в общем, ընտանիքը որոշել է շատ լավ ուրախացնի։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Հաֆոյին մտ նկարի, էլի ախպեր, գանձա։ Բնության հետ ձուլված մի հաֆիկ մենք տեսանք լճակի պարտեզում։ Ճամփիկողը նա նստել, ուշադիր մեզ էր նայում։ Կարծես հասկանում էր, որ գնում ենք ծննդյանոր շնորհավորելու, բայց այդքան էլ լավ չէր հասկանում։ Իսկ ավելի լավ հասկանալու համար պետք է տեսնի մեր տեսանյութերը այս հաֆիկը ու բաժանորդագրվի, որ բաց չթողի տեսանյութերը։ Բայց քանի որ հաֆիկը սոտովի տելեֆոն չունի, տռուպկա, ուրեմն նշանակում է չել տենա։ Լավ ես։ Գնանք Հոբելյարի անունը ճշտենք Վարդան առաջին հերթին։ Բայց գիտես վատը որն է։ Ես իմ հեռախոսը թողեցի մեքենայի մեջ ու ձեռի հետ խնդիր սարքեցի իմ գլխին։ Հոբելյարը ոնց որ դուրսն էր։ Դրա համար մենք, ես ու Վարդանը, կգանք այստեղ։ Վարդանը կմնա այստեղ, ես կգնամ այստեղից։ Զամբյուղը հես հալը, տեսեք, ինչ սիրուն ենք սարքել, զամբյուղը նայեք, հələ դա այդ ընդ բաներ կա, անուններն էլ չգիտեմ, բայց դրել եմ, էլի։ Հա, ոչ։ Հետը Ընկեր, ինչ որ երկարի էսանք չթրջվել։ Ախպեր, չէ, երբ պետք չի։ Գնանք Խաչիկին գտնենք, հա, առանց ոչ մի բան։ Վերջում կարաս պարել եք դուք արդեն, հա, դա։ Առանց պարել։ Խաչիկ։ Ուզում եմ ասեմ, պարելու ժամա մոտենում, թե չէ։ Չէ, հաց են ուտում։ Երկրորդ, դե լավ է, լավ եկել ենք։ Ես գնամ Ընտանիքի կողմից, չէ՞։ Ընտանիքի կողմից Խաչիկին։ Խաչիկին 37 տարեկան։ 37, դե դե չեմ շեշտի։ Հա, դե։ Ասեմ Խաչիկ ջան, ընտանիքի հիմա ընտանիքից ով է աստեղ։ Ձեր եղբայրն է։ Բոլորը։ Բոլորը ստեղ են։ Մի հատ գան գրկեն բոլորը։ Հա, давай։ Գնաց։ Օր, այ ախպեր։ Մի հատ գմփիկ պետք է բերեմ։ Գնամ գմփիկ բերեմ, էլի սիրուն է, էլի սիրուն ասում է։ Հա։ Հա։ Էսի դու վեգա Հա, հա։ Բացա դռները։ Չէ, կայն, լավ հարցերից։ Թե ինչ եմ փակում, ես էլ չգիտեմ, բայց փակում եմ։ Վերջ։ Այս բոլորով եկել եք Ռուսաստանից, հա։ Լեհաստանից, Ռուսաստանից։ Հավաք, ընտանիքը հավաքվել է, Հա, այսինքն տատի դա կարևոր ծնունդներ եկել ենք։ Տատի ծնունդի համար եկել եք, հետո Խաչիկի ծնունդ, էլի ծնունդ ունեք։ Չէ, Нет։ վերջ։ Սահմանափակվում ենք։ Հələ տենամ նկարում, հա։ Հա։ Մի գեղեցիկ ընտանիք է ժամանել արտերկրից եւ արդեն երկրորդ անգամ է հանդիպում ենք Լավառիթի վայրում։ Անցած անգամ տատիկի ծննդյանորն էր, որը դուք տեսել եք, իսկ հիմա մեր Խաչիկ եղբոր ծննդյանորն է եւ նրա ընտանիքը որոշել է շատ լավ ուրախացնի Խաչիկին։ Արեգը մեզ հետ է, նա օգնում է։ Հայ հայ, թե ինքն էր ուզում տորթը տաներ, բայց ասեցի չէ, ես կտանեմ։ Մտնենք, ձեզանից հետո միայն։ Ես ողջունում եմ բոլոր հավաքվածներին։ Խաչիկ դիգձե։ Խաչիկ, Խաչիկ։ Օ, արի, արի ախպեր, դու արի։ Խաչիկ ջան, ծնունդը շնորհավոր լինի, եղբայրս։ Հայերեն եմ հասկանում։ Դե, немножко я хочу русский разговаривать։ Դե շնորհավոր լինի, եղբայրս, դու ունես շատ գեղեցիկ անակնկալ ու այս անակնկալը անելուց պետք է շեշտեմ, հատուկ քեզ բոլորը շատ են սիրում, բայց անակնկալը մի քանի հոգու կողմից է, կարևոր հոգիների կողմից։ Դեռ մանկուց այդ հոգիները քո կողքին են, քեզ թև ու թիկունք են, սիրում են, ով կլինի։ Շատ պատմիմ արդեն պիտի ասես։ Хачик очень внимательный. Да, он внимательный, он уже понял как-то. Ասա։ Հայաստանից։ Նե, ախպերս, չէ, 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 չէ։ Ես օրինակ շատ ուրախացա, որ նախ ընտանիքով եկել եք Հայաստան։ Տատիկն ուր է։ Տատիկ։ Տատի, привет։ Ո՞նց ես։ Տատիկ, գալիս ես մի հատ գրկես, մի հատ աղարի գրկե էլի թորանը։ Չէ որ նա քո համար է եկել, չէ՞, այդքան շատ է քեզ սիրում։ Դե առաջին դու պետք է գրկես։ Մոմը վառան պրծա։ Հա, չի պրծնի ախպեր, էն էլ ահագին կվառվի։ Հա, подсказка, брат. Сейчас дам. Ну, подожди. Ես 15 ժամ քեֆ եմ գալիս։ 15 ժամ։ 15 ժամ։ Դե մի րոպե գրկի, ուրեմն։ Մի րոպե։ Ուրախ երգում ու պարում, մենք բոլորս գինովցած, պարով եկանք տարեդարձ, բաժակները զարանգում, ուրախ երգում ու պարում, մենք բոլորս գինովցած, պարով եկանք տարեդարձ։ Ահ, տարեդարձ, ջան, տարեդարձ, ահ, տարեդարձ, ջան։ Խաչիկ, ես շատ ուրախ եմ, որ բոլորով հավաքվել եկել եք Հայաստան։ Ու հիմա անակնկալ արողները հենց քո ընտանիքն է։ Ба. Твоя семья, брат. Да. Тебя очень любят. Ու հենց այդ սիրո համար կգան քեզ կգրկեն բոլորն էլ։ Բայց հիմա երազանք պայպ չի, որովհետև մոմերը ուզում է պրծնի ու ծուխ է անում։ Давай, տատը։ Սեղմեմ կծկիս ամբյուրտամ, հանկարծ կարոտ չմնամ, անցած տարիներն անդարձ, բարով եկար տարեդարձ, ուրախություն խնդրում։ Ախպեր, քեզ շատ-շատ սիրում են ու ոնց հասկանում եմ դու здоровый образ жизни ведёшь, да? Жареный картошка, Поэтому алкоголь. բա սրա անունը что, ախպեր։ Дракон. Дракон? Дракон принесли тебе, ախպեր։ Ու банան։ Банан и это, вот манго и, в общем, всё есть, ախպեր, для здоровья. Է, Է, ախպեր։ Дракон է։ Дракон хочешь, а? Ինչ անում։ Արի, քեզ էլ տամ։ Всё։ Դե ես էլ վերցրու, ախպեր, բայց էն ծանր է, էսի տուր։ Ահա, ես էլ ա ծանր։ Ծափեր տվեք հիմա։ Ուշադիր։ Հիմա ընտանիքը թող հավաքվի այստեղ։ Մենք շատ ուրախ ենք ձեզ դիմավորել մեր հայրենիքում։ Եկեք գրկեք Խաչիկին։ Խաչիկ нуждается գրկախառնության, եկեք։ Լուր տարիներն անցան, դու Խաչիկը չի ամուսնացել։ Օ, շուտով դա։ Չէ, գալի գրկեք, քույրիկներ։ Բոլորն ընտանիքն, եկեք։ Ընտանիք։ Իմ բալա, իմ բալա, ցավդ տանեմ ես, իմ բալի ծնունդն է, հոգուդ մեռնիմ ես, շնորհավոր, շնորհավոր, ասենք շնորհավոր, սիրուն ջան, ծնունդը, ասենք շնորհավոր։ Քո բախտը ժպտա, դու ապրես միշտ ուրախ, քո բախտը ժպտա, դու Ախպեր, у тебя есть микрофон или как? Ինչ անեմ, ախպեր, սենց։ Մեկ։ Ապրեք գեղեցիկ ընտանիք, ուրախությունը հենց սա է, երբ որ մեկդ մյուսին շատ է սիրում։ Խաչիկ, Խաչիկ բարեկամս, լավ լինես միշտ, առողջ, միշտ այսքան սիրված։ Слышал, да? Молодец. Գաց։ Լավ մնացեք։ Հա, դուք տեղափոխվել եք։ Լեհաստանից տեղափոխվել Արդեն շուտ բանից եք ստեղ։ Տարի ու կես։ Հա, նոր եք եկել, բայց ես ձեզ շուտ բանից եմ հիշում, էլի, շուտ բանից։ Հա, եկել եմ, պրոֆեսոր։ Պրիվետ ախպեր։ Ախպեր, դու Գրիշի տղան ես։ Հա։ Հա, ինչ նմաններ են։ Բա, տեսար, պրոստը դու կյաժ ես, էլի ախպեր։ Տեսավ հորքուրը մենակ դուրս եկավ, հետ Հա, եկավ։ հա, բա, տղայ է։ Ապրեք շատ։ Հա։ Շատ շատ մերսի։ Դե, ձեզ լավ օր։ Ախպեր, ես ուզում եմ հասկանամ սրա պրինցիպը։ Որ պատմում եք։ Նման մի հատ կլոր երկաթ։ Հա, Ես որ ֆորցնում ես, երկաթը մտած այս ու այս կան էլի։ Գիտես, Հա, այդ երկաթը ֆռում է, հա։ այդ երկաթը վրա մտ ծակ կա։ Գնում ես ծակի վրա, սրա մեջի գազը դուրս է գալի։ Գիտես։ Հա։ Այդքան չէ, բայց հա։ Ընկերներ, գեղեցիկ մելամաղձոտ եղանակ մենք նշեցինք Խաչիկ եղբոր ծննդյան օրը, եւ ես հենց նոր իմացա, որ մի ամբողջ մեծ ընտանիք վերադարձել է հայրենիք, որ նշի տատիկի ծննդյան օրը։ Բայց լավն այն է, որ ընտանիքից որոշ մարդիկ մնում են հայրենիքում, իսկ որոշները էլի հետ են գնալու, բայց հետ գալու սպասումներով։ Այսինքն մենք ուրախ ենք, սա հայրենադարձության լավ օրինակ է։ Եվ մենք շատ ուրախ ենք հենց հիմա լճակում գտնվելով այս առիթին։ Շնորհակալ ենք ուշադրության համար։ Իսկ մենք նստենք մեքենան ու գնանք, շունիկն էլ նույն տեղն է հələ։ Լավ շունիկ է։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան։